Բարև ձեզ, ես Վիրապյան Նարինեն եմ, ես հիմա կպատրաստեմ թթու, դրա համար մեզ անհրաժեշտ է չորացած սամից, սխտոր, գազար, բազուկ, կաղամբ, ծաղկակաղամբ, կանաչ լորիկ, նեխուր և աղաջուր. Մենք հիմա կլցենք գազարը. Հիմա ծաղկակաղամբը, կլցնենք բազուկը, նեխուրը, կաղամբը, տենց դիր. Կանաչ լոլիկը, իսկ հիմա լցնում ենք աղաջուրը և մեր թթուն պատրաստ է։ Ահա և մեր թթուն պատրաստ է։ Ցտեսություն։